Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօր իմ հյուրը Հայաստան Դաշինքից ընտրված պատգամավոր, մեր նախկին գործընկերուհի Ագնեսա Խամոյանն է, շնորհակալ եմ Ագնեսա, որ մեր հյուրն եք, և Ագնեսայի հետ կխոսենք զանազան թեմաներից, բնականաբար քաղաքականից մինչև սոցիալական խնդիրներ, բայց կարծում եմ ամենից հրատապը այս պահին երևի թե Նիկոլ Փաշինյանի երեկվա, այսպես ասենք, հա, սպառնալիքներն են, որոնք ուղված են բոլորիս, և առավելապես պետական համակարգի աշխատողներին, հաշվի առնելով, որ դուք պատգամավոր եք և դուք զերծ եք իշխանական ճնշումներից COVID-ի դեմ պայքարի առումով, ինչպես եք պատրաստվում պաշտպանել այն մարդկանց, ովքեր ենթադրվում է, որ կդիմեն ընդդիմությանը, և նրանց երեք սպառնացել է Նիկոլ Փաշինյանը, որ պետական համակարգում չպատվաստված քաղաքացի, չպատվաստված աշխատող չի կարող լինել։ Եվ անգամ նա, այսպես ասենք, կենցաղային լեզվով դիմեց առողջապահության նախարարին, որ այլևս նվնվոցներ չեն ընդունվում և չեն ընդունվում առանձին զանգեր և բողոքներ։ Իդեպ նախարարը չթակցրեց, որ եղել են պաշտոնյաններ, որոնք իրենց դիմել են, բացատրելով, որ ունեն առողջական լուրջ խնդիրներ, օրինակ դիաբետի հետ կապված, ծանոթային խնդիրներ, ալերգիկ խնդիրներ, բայց փաստորեն Նիկոլ Փաշինյանի ճնշումները այնքան կոշտ ու բռնի են, իդեպ ինչին համաձայներ նախարարը, որ երևի թե մարդիկ կյանքը վտանգելով հնարավոր է պատվաստեն միայն թե չկորցնեն աշխատանքը։ Խնդրեմ ներկայացրեք ձեր մեթոդները պաշտպանելու այս քաղաքացիներին և որքանով են այս գործողությունները սահմանադրական։ Բարև ձեզ, Սյուզի, շնորհակալ եմ հրավերի համար։ Այո, երեկ Նիկոլ Փաշինյանը հերթական հոգեխանգարմունքի մեջ էր ըստեյության ընկել, չեմ զլանա այդ բառը օգտագործել, և նաև պարբերաբար նման հոգեխանգարմունքի մեջ ընկնում է ազգային ժողովում Հայաստան Դաշինքի և մյուսներ ընդդիմադիր խմբակցության գործընկերների հետ հարցու պատասխանի ժամանակ, ես ուսամ նաև կանդրադառնանք երեկվա իր պահվածքին ազգային ժողովում հարցու պատասխանի ժամանակ, տեսեք, Նիկոլ Փաշինյանը իրեն դրել է, ինչպես նախկին 3 տարիների ընթացքում իրեն դրել է գլխավոր դատախազի տեղը, ՀԿՑ ղեկավարի տեղն է իրեն դրել, ոստիկանության ղեկավարի տեղն է իրեն դրել, ԱԱՑ տնօրենի տեղն է իրեն դրել, և աջ ու ձախ սպառնում է բռնել, կալանավորել, ձերբակալել։ Ես չեմ կարողանում հասկանալ, թե այդ ինչ կոմպլեքս է իր մոտ, նախ բոլորին ծեփում էր պատերին, փռում էր ասֆալտին, հիմա մի քիչ լեքսիկոնը ավելի փոխել է և ավելի իրավական տերմիններով է ըստեյության խոսում, և դրա իրավունքը ոչ խոցելի, իհարկե չունի դրա իրավունքը։ Նա ընդամենը Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնն է զբաղվեցնում և իհարկե իրավունք չունի հորդորելու, ուղղորդելու, մարդկանց ձերբակալելու և կալանավորելու։ Տեսեք, այս պահի դրությամբ մենք ունենք իրավիճակ, երբ ընդունված է օրենք, որ քաղաքացին, եթե չի ցանկանում պատվաստվել, 15 օրը մեկ պետք է հանձնի թեստ։ Նախ ուզում եմ ընդգծել, որ Հայաստան Դաշինքը նախարարի այդ հրամանը վիճարկելու է և արդեն դիմումում ուտքագրված է սահմանադրական դատարան։ Նաև մենք միջնորդել ենք կասեցնել այդ հրամանը, դրա օրինականության հետ կապված մենք խնդիր ենք տեսնում։ Մենք խնդիր ենք տեսնում, որ թեստերը պետք է քաղաքացիների հաշվին լինի։ Այո, դա պետության հաշվին, մեր կարծիքով պետք է պետության հաշվին լինի։ Հիմա մարդուն հնարավորություն են տվել, մենք թեպետ այս հրամանը համարում ենք ապօրինի, բայց ունենք այս պայդրությամբ այն, ինչ ունենք, որ մարդուն տալիս են ընտրության հնարավորություն։ Կամ պատվաստվում ես, կամ 15 օրը մեկ, այսինքն ամիսը 2 անգամ քո գրպանից գումար ես վճարում և թեստ ես հանձնում։ Հիմա պարզվում է, որ նոր խստացումներ են մտցնելու, և նաև արդեն իսկ կա հրապարակում, առողջապահության նախարարությունը հաստատել է, որ 1-2 ամսից չպատվաստված քաղաքացիների համար կորոնավիրուսի բուժումը, որը տարբեր հաշվարկներով միջինը 800 000 դրամ է արժենում, չպատվաստված քաղաքացիների համար դառնալու է վճարովի։ Մյուս կողմից Նիկոլ Փաշինյանը սպառնում է ձերբակալել, կալանավորել նաև մարդկանց, ովքեր անհամաձայնություն են հայտնում
պատվաստումների հետ կապված, օրինակ հաստաբաների պալատի նախագահիների մարտիկով օրինակ մեսի որովհետև նա բայց ես ճանաչում եմ բազմաթիվ, ես ճանաչում եմ, եթե Հայաստանից վերանանք, ես ճանաչում եմ բազմաթիվ անվանի բժիշկների, ովքեր նմանատիպ կարծիքներ ունեն։ Ի վերջո, այս բարակը նոր է, նա ճնշում է նաև մասնագիտական կարծիքը, որ դրսում որևէ մեկը հայտնի որևէ գիտնականի կամ բժշկի չի կալանավորում կամ ձերբակալում, այո, եւ չի գնդակահարում, ով որ այդ կարծիք ունի կորոնավիրուսի եւ պատվաստանյութերի առկա պատվաստանյութերի հետ կապված։ Եվ վերջը մի դիտարկում եմ ուզում անել։ Ես չեմ ուզում տպավորություն ստեղծվի, որ ես կամ մեր գործընկերները հակապատվաստումային արշավ են սկսել, բայց ես նաև ուզում եմ մի շատ կարևոր խնդիր բարձրաձայնել։ Այս ընթացքում ես բազմաթիվ ահազանգեր չպատվաստվելու հետ կապված ստացել եմ բուժաշխատողներից։ Այսինքն մարդիկ, ովքեր պետք է հորդորեն պատվաստելու լոբինգ անեն, իրենք կուլիսային զրույցներում հակառակի քարոզն են տանում, այո, գուցե այդ դեպքում այդ հարցը կարգավորվի, բայց էլի ոչ թե սպառնալիքների, ձերբակալությունների եւ կալանավորումների կալանավորներ Փաշինյանի միակ հնարավորությունը այս պահին զսպել այլակարծությունը եւ հակառակը տանել բոլորին տերրորի ճանապարով անպայման պատվաստման։ Դե ինչ ասեմ, ընդ որում ես ձեզ ասեմ, որ առողջապահության նախարարը իր բաց թողումը չի համարում, այլ 14% պատվաստված քաղաքացիուն ենք ընդհանրապես։ Տեսեք, դա պետք է լինի մարդու դիտակցված որոշումը, ընտրությունը պետք է լինի, դու չես կարող մարդու ստիպել։ Եվ վերջապես մարդը ունի պատճառ նաև հրաժարվելու առողջական լուրջ մարդը ունի իրավունքներ, չէ՞, որքան որ ունի պարտականություններ, նաև ունի իրավունքներ, չէ՞, դու չես կարող մարդուն ստիպել պատվաստել, սպառնալով, որ եթե հիվանդանա եւ անվճարունակ լինի, փաստորեն մարդը, օրինակ դեկտեմբերին, օրինակ եթե այդ որոշումն էլ կայացնեն, փաստորեն մարդը, ով անվճարունակ է, պատվաստված չէ եւ կովիդով հիվանդացել է, փաստորեն պետք է հիվանդանոցում մեռնի, ինչը կառավարությունը որոշել է, որ չի հոգալու նրա բուժման ծախսերը։ Այդպես է ստացվում։ Այդպես է ստացվում, այո։ Իրենք իրենց համար անձնական բժիշկ են վարձում պետության միջոցներով։ Պետության միջոցներով։ Ալեն Սիմոնյանի համար, Ալեն Սիմոնյանի համար, Նիկոլ Փաշինյանի համար, նախագահի, որը համարվում է ամենաուներ, իրենց համար, փաստորեն անձնական բժիշկ վարձելու որոշում են կայացնում, իսկ մեր քաղաքացիները, մեր տատիկները, պապիկները, նվազագույն աշխատավարձ ստացող մարդիկ, այո, ի վերջո ուսուցիչները, գիտնականները, ի վերջո մարդիկ, ովքեր պարզապես հավատամք ունեն, կամ լավ, այսպես ձևակերպեմ, վստահություն չունեն առկա պատվաստանյութերի նկատմամբ, լավ, այդ մարդիկ փաստորեն հիվանդանոցում մեռնելու են, որովհետև Նիկոլ Փաշինյանը որոշել է, կամ հիմա այդ որոշումը ընթացքի մեջ է, որ այո, նա հանձնարարեց նաև հասարակության նախարարությանը աշխատել, այդ քաղաքացիներ եթե հիվանդանան կովիդով, փաստորեն իրենք պետք է մեռնեն հիվանդանոցներում, լավ, դիք իրենց համար անձնական բժիշկներ, իսկ մեր չվճարունակ քաղաքացիների համար մահ, համենայն դեպս մահաբեր կառավարություն են կոչում նրանց շատերը, դուք ներկայացնում եք խնդիրը, դուք նաև գնում եք դրա լուծման ճանապարհով, դուք մտել եք սահմանադրական դատարան ու չի բացառվում մի հատ էլ առանձին 800 000 դրամ գրպանից վճարելու մասով, միգուցե նորից պատրաստվեք մտնել դատարան։ Այո, ես դեպքում միջնորդել ենք, որ կասեցվի այս պայդրության որոշումը, մուտքագրված է իմ սահմանադրական դատարան եւ առհասարակ մենք ողոքարկում ենք առողջապահության նախարարի այդ որոշումը։ Եթե հաշվի առնենք, որ սահմանադրական դատարանում ամեն դեպքում իշխանությունը իր փառահեղ ծրտումներով կարողացավ քչի չատից ստանալ իր սրտի դատավորներին, մենք այդուհանդերձ կարող ենք նաև վատ վարկած ունենալ, ես չեմ ուզում հիմա, ես չեմ ուզում գուշակություններ անել, թե ինչպիսին կլինի սահմանադրական դատարանը, այդ դեպքում քաղաքացին ինչի առաջ է կանգնում, տեսեք, ես հիմա կորեկտել չէ, որ ես նախորդ գնահատական հնչեցնեմ, թե ես կամ մենք ինչպիսի պատասխան ենք սպասում սահմանադրական դատարանից, ես ուզում եմ ընդգծել, որ մենք մի քանի էլի դիմումներ ունենք սահմանադրական դատան, նաև կապված համայնքների խոշորացման հետ կապված, դուք տեսակ մենք երեք նաև հայտարություն տարածեցինք, Արմեն Սարգսյան, ով շարունակ բողոքում է
իր լիազորությունների քիչ լինելուց մենք նամակով նրան դիմել էինք եւ առաջարկել էինք դիմել սահմանադրական դատարան։ Ինքը այդ իրավունքը ունի անմիջապես դիմելու սահմանադրական դատարան եւ չստորագրելու, տեսակ որ ստորագրեց եւ հերթական անգամ իհարկե ցույց տվեց իր հավատարմությունը Նիկոլ Փաշինյանի այո նկատմամբ կոռեկտ չէ, որ ես հիմա գնահատական դիչեցնեմ, թե ինչպիսի որոշում կկայացնի սահմանադրական դատարանը, ամեն դեպքում մենք մեր բոլոր գործիքներից օգտվելու ենք, նաեւ մյուս գործիքներից ենք օգտվելու, լսումներ եւ այլն հասկանալու նաեւ իրավիճակը եւ նաեւ իհարկե սպասելու ենք սահմանադրական դատարանի որոշումը։ Շատ հետաքրքիր։ Դուք լսումների մասով խոսեցիք, ես էլ ձեզ հիշեցնեմ, որ ձեր լսումները ուզեք թե չուզեք պետք է նաեւ ներգրավեք իշխանական կողմին, բայց իշխանական կողմը պատգամավորները հատկապես նաեւ Փաշինյանը ինչու ոչ պարբերաբար բողոքում եւ դժգոհում են ձեր ապա կառուցողական վարքագծից եւ նրանք մամուլով տիրաժավորում են այն թեզը, որ դուք Ղազինյանի թեկնածությունը պարբերաբար պնդելով թույլ չեք տալիս, որ բնականոն գործունեության անցնի հանձնաժողովը, պաշտպանության եւ ավանդագության հարցերի հանձնաժողովի մասին է խոսք հարգելի հետեւորդներ եւ մի խիստ կարեւոր նյուանս։ Պատերազմից անցել է 1 տարի, մենք ամեն օր լսում ենք Փաշինյանի ելույթներում այսպես փոքրիկ սկանդալային հայտարարություններով բանակը վերազինելու կամ բանակաշինության մասին ինչ-որ հետաքրքիր հայտարարություններ, որ 1.5 տարի է դառնալու ծառայությունը կամ 3 ամիսը 1, չգիտեմ, այսպես ամեն անգամ մի սկանդալային հայտարարություն, բայց մինչև հիմա մենք չունենք բանակի վերակազմավորման մասով իշխանության առաջարկած հայեցակարգը եւ այս մասով ընդդիմության պատգամավորներ պարբերաբար հարցեր են հնչեցնում հենց այդ հանձնաժողովի նիստում եւ մինչև հիմա չկա սպառիչ պատասխան, այսինքն որ վտանգված երկրում պետք է ամրանար անվտանգային համակարգը, մենք հիմա զբաղված ենք Ղազինյանի թեկնածությունը անընդհատ առաջ բրթելով եւ անընդհատ մերժվելով։ Ի վերջո այս թիթեռ նկարելը երբ է ավարտվելու, Տիկին Խամոյան, եւ ինչու է պարոն Ղազինյանը այսպես իշխանության թեզը առաջ մղելով ասել, ինչու է այդքան երազում դառնալ այդ հանձնաժողովի փոխնախագահը։ Ես կարող եմ վստահաբար պնդել եւ ինքն էլ իր խոսքում հրապարակային ընդգծել է, որ ամենևին իր երազանքը չէ դառնալու Անդրանիկ Քոչարյանի տեղակալը, այս դեպքում ճիշտ է հենց այդ ձևակերպումը օգտագործում եւ ոչ թե ասելու, որովհետեւ Հայաստան Դաշինքը որոշել է, որ նա է պաշտպանության եւ անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահի տեղակալի մեր թեկնածուն։ Այնպես ինչպես մենք որոշել ենք, որ օրինակ մեր հանձնաժողովի երկու նախագահները պետք է լինեն Արմեն Գևորգյանը եւ Վահե Հակոբյանը։ Այնպես ինչպես օրինակ մենք որոշել ենք, որ ազգային ժողովի փոխխոսնակ պետք է լինի Իշխան Սաղաթելյանը։ Դուք տեսաք Իշխան Սաղաթելյանի դեպքում քանի անգամ տապալեցին քվեարկությունը, բայց հետո ստացան նամակներ իրենց հեռախոսներին, որ այլևս բավ է եւ տանուլ են տալիս իրենք այդ տեսարանը տանուլ են տալիս, իդեպ այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանը Իրանում նստած անգամ լուսանկարները կան, թե ինչպես է բոլորը ելույթն են լսում, ինքը ինչպես է կարգավորումներ տալիս հեռախոսով։ Հիմա Նիկոլ Փաշինյանը որոշել է շատ ծանր է տարել շիշը, որ նետվել է իր ուղությամբ Արթուր Ղազինյանի կողմից, այո, եւ որոշել է, որ Արթուր Ղազինյանը պետք է լինի պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովի նախագահի տեղակալը։ Մենք էլ ասում ենք, որ Դոնթի բանաձևով այդ տեղը ընդդիմությանն է եւ ընդդիմությունն է որոշում իր թեկնածուին։ Մենք որոշել ենք Արթուր Ղազինյանին եւ մենք չենք պատրաստվում առաջնորդվել Նիկոլ Փաշինյանի կապրիզներով, մանկական կապրիզներով եւ կոմպլեքսներով։ Շատ զավեշտալի է, երբ որ մարդով այսքան դժբախտություն է բերել մեր երկրի գլխին, ով պլանավորված պատերազմ է բերել, մենք 5000 երեխա ենք զոհել, իր նուրբ հոգին խիստ վիրավորվել է իր ուղությամբ նետված շշից։ Շատ զավեշտալի է, եթե իհարկե ողբերգական չի, ավելի շատ երևի ողբերգական է, դա շատ ողբերգական է իսկապես, այդքան զավեշտալի չի, եւ իրենք լուծումը գտել են կյանքի կոչելու Նիկոլ Փաշինյանի սրտի որոշումը,
եւ կանոնակարգ օրենքում ուզում են փոփոխություն մտցնել, չեն սպառնացել իրենք։ Ասել են, դե որ այդպես է, այնպես կանեն առհասարակ չի կարողանա առաջանալ։ Այսինքն, մի հանձնաժողովի նախագահի տեղակալի համար մի ամբողջ կանոնակարգ օրենք են փոխում, դուք պատկերացնում եք։ Այո։ Մի ամբողջ կանոնակարգ օրենք փոխում են, որ այլևս Արթուր Ղազնյանը չլինի։ Արթուր Ղազնյանի փոխարեն մեր խմբակցության պատգամավորներից որևէ մեկը կարող էր լինել, ով այդ ուղությամբ շիշ նետած կարող էր լինել։ Կադրային ռեզերվի խնդիր չունենք, մենք կադրային ռեզերվի խնդիր չունենք, բայց մենք չենք կարող առաջնորդվել Նիկոլ Փաշինյանի կոմպլեքսներով կամ տրավմաներով։ Մենք իհարկե չենք պատրաստվում դրանցով առաջնորդվել։ Եվ ես մի բան եմ ուզում ասել։ Տեսեք, հանրության մոտ կարող է տպավորություն ստեղծվել, որ ինչպես իշխանությունը, այնպես էլ մենք բացառապես զբաղված ենք Ղազնյանի նախագահի տեղակա կարգելով, բայց իրականում ուզում եմ ընդգծել, որ 1-2 անգամ մենք փորձել ենք օրակարգ մտցնել մեր երկրի պաշտպանությանը եւ անվտանգությանը վերաբերող հարց։ Մենք այս ընթացքում փորձել ենք Սյունիքում ստեղծված իրավիճակի հետ կապված փակ նիստ հրավիրել ԱԾ տնօրենի մասնակցությամբ, մերժվել ենք դեռևս սեպտեմբերի 13-ից։ Պաշտպանության հանձնաժողովում էլի առաջարկել ենք քննարկել, օրինակ, թե ինչու օկտեմբերի 7-ին Նիկոլ Փաշինյանը չի կանգնեցրել պատերազմը, էլի մերժվել ենք։ Հանձնաժողովում պաշտպանության առաջարկ է եղել հանձնաժողովում քննարկել Սյունիքում ստեղծված իրավիճակը, էլի մերժվել ենք։ Այսինքն, տեսեք, օրակարգի տեսանկյունից մենք կարող ենք անցնել այլ հարցի, եթե նախագահի տեղակալի ընտրության հարցը սպառված չէ, բայց իրենք մերժել են այլ հարցի անցնելը, հասկանում եք, իրենք պարզապես մերժել են։ Եվ սա ևս մեկ անգամ ապացուցում է այն, որ իրենք չեն ցանկանում զբաղվել մեր պաշտպանության եւ անվտանգության առկա խնդիրներով։ Իդեպ վարկած կա, որ 44 օրյա պատերազմի հանգամանքները ուսումնասիրելու հանձնաժողովի գործընթացը փորձում են վիժեցնել հենց Ղազնյանի շուրջ տեսարաններ ապահովելու միջոցով։ Եվ կարծես թե հանգարում նրանց ստեղծել քննիչ անձնաժողովը, երբ որ մենք հայտարարում ենք միջոց են գտնում, որպեսզի անդադ բարթեն ամբողջ պատմությունը ձեր հասկացա, դուք ապակառուցողական եք։ Այո, Նիկոլ Փաշինյանին, բայց ինչ հարցնում ենք, ասում եք քննիչ անձնաժողովում կխոսենք դրա մասին։ Հարց եմ տալիս, ասում եմ ձեր հարցազրույցը Պետրոս Ղազարյանին տված սեպտեմբերի 25-ին, որով խոստանում եք պայթեցնել ներքաղաքական իրավիճակը Ադրբեջան, ինչու չի հրապարակվել, ասում եք քննիչ անձնաժողովում այդ հարցին կանդրադառնանք։ Հիշեցնենք մեր քաղաքացիներին, որ այդ քննիչ անձնաժողովը այն կոմպրոմատների, փոխադարձ կոմպրոմատների մասին է խոսքը, որի հիմքերը դրվեց հեքինազում հրապարակված խիստ սկանդալային նյութով, հիշում եք, օպերատիվ կապը, որը ապահովել էր Վանեցյանը իր ԱԱԾ-պետ եղած ժամանակ Ալիևի եւ Փաշինյանի միջեւ, հեքինազի հրապարակման համաձայն հետագայում այն փոխարինվել է քաղաքական օպերատիվ կապով, եւ այդ քաղաքական մասով օպերատիվ կապն ապահովել է վարչապետի այն ժամանակվա խորհրդական հայտնի սորոսական Արսեն Խառատյանը, եւ ըստ մամուլի հրապարակումների նա Թիֆլի ներողություն եվրոպական որևէ քաղաքում ադրբեջանական կողմի հետ մինչև պատերազմը ունեցել է հանդիպում եւ քննարկվել է հողերը հանձնելու գործընթացը, բայց մինչ այդ մեկուսացնելու փաստորեն հապկ այն ժամանակվա քարտուղար Յուրի Խաչատուրովին, Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին, այսինքն նրանք էին այն խանգարող անձինք, որոնց սահմանափակելուց հետո կարող էր Փաշինյան նոր գործընթաց սկսել, ինչպես տեսնում եք, գործընթացը սկսվել է, բայց վերադառնալով մեր թեմային, ես ստիպված եմ այսպես հիշեցումներ անել, խնդրում եմ մի շատ կոնկրետ պարզաբանում։ Ամեն դեպքում նրանք փորձում են ապացուցել, որ Ղազնյանը այն մարդը չէ զուտային պատճառով, որ ա չի հիմնավորել ունեցվածքը, որի մասով իրենց մոտ ասում են հարցեր են առաջացել, պլյուս շատ խոր կասկած ունեն նրա ունակությունների մասով բանակի գիտելիքների հետ առնչվող, քանի որ չի ծառայել զորամասում, իսկ Անդրեն Քոչյանը ծառայել է բանակում, ոչինչ, որ խորհրդային ժամանակներ դեպքում, իսկ Նիկոլ Փաշինյանը ծառայել է բանակում։ Իդեպ այդ հարցին պատասխան չունեմ, Արդեն Ալեքսանյանը, պատերազմի ժամանակ Նիկոլ Փաշինյանը ոչ բարով մեր գերագույն գլխավոր ժամանատարն էր, այո, եւ առաջին մարդ, ով չէր կարողանում կամ մի կերպ էր կարողանում բռնել ինքնաձիգը,
ոչինչ, այսինքն որ մեր երկրի ղեկավարը որ գերիների փոխանակում։ Դուք խանգարում եք նրանց, ծնողներին պարբերաբար հրամցնում են, որ ընդդիմությունը խանգարում է մեզ։ Ոնց է ընդդիմությունը խանգարում։ Չգիտեմ, այս ժամանակ դեռ նոյեմբերի 9-ին տարվում, հիմա փողոցի պայքար չկա, հիմա էլ ասում են սահմանազատման աշխատանքներ եւ քարտեզներն է տալիս, պատրաստվում է Իլհամ Ալիևի հետ առաջիկայի հանդիպել։ Այո, բայց առանց նախապայման չկա գերիների վերադարձի հետ կապված, չէ՞։ Գերիների վերադարձի հետ մենք նախապայման չունենք։ Որևէ նախապայման չկա գերիների վերադարձի, բայց ինչի՞ չի վերադարձրել։ Թե գերիներ տարածքների դիմաց այդ թեզն է հիմա կյանքի փորձում կոչել։ Ուզում ասել, մենք տեսել ենք իր հրամանատարական հատկությունները, շատ լավ ենք տեսել եւ 44 օրյա պատերազմի ընթացքում եւ մինչեւ օրս տեսնում ենք այնպես, որ մեծ ողբերգություն չէ ձեր կարծիքով, երբ հանձնաժողովի նախագահը զինվոր չի եղել եւ ծանոթ չէ զինվորական կանոնադրությունը։ Ես ասում եմ, մեր գիտեք, ողբերգություն է, երբ որ երկրի ղեկավարը բանակի դեռ որևէ առնչություն չի ունեցել եւ բանակի այդ իր առնչությունը եւ իր պատկերացումը կապված է անդրավարտիքի եւ սնվելու հետ, ելակի հետ է կապված, ողբերգությունը այդտեղ է։ Ես չեմ կարծում, որ մեր երկրի համար ողբերգություն կլինի, որ պաշտպանության անձնաժողովի նախագահի տեղակալը բանակում չծառայած լինի, ես դրա համար հիմքերը կոնկրետ Ղազինյանի դեպքում գիտական գործունեության, իսկ օրինակ Նիկոլ Փաշինյանի դեպքում ի՞նչն է եղել պատճառը, որ ինքը չի ծառայել։ Ըստ որոշ իդեպ, ըստ իր շահերը պաշտպանած ժամանակի փաստաբան Աթանասյանի, նա ոտնաթաթի իբր խնդիր ունենալու պատճառով, բայց ասում են, որ Վանոս Սիրադեղյանը անմիջական միջամտությամբ կարողացել է խուսափել բանակից, հետագայում ինքը դա մոտիվացրել է, որ երեք եղբայր ծառայած են եղել եւ ինքը ուներ հնարավորություն, բայց հնարավորությունը ամենևին պարտականությունից զրկելու, եթե ուզենար ծառայել, բնականաբար բանակում դեմ չէին լինի, կարծում եմ։ Մենք այդպիսի հերոսների շատ-շատ գիտենք։ Ամեն դեպքում վերադառնանք մեր պատերազմական թեմային, այսօր ցավոք սրտի Երևան ԹԴ-ի երբ որ արխիվը փորում էր եւ հավաքագրում էր ամեն պատերազմական օրվա իրադարձությունները եւ այն ճոռոմ հայտարարությունները եւ չգիտեմ Էռատո Ջոկատի կազմավորվելու թեման եւ այլն, մենք փաստորեն գտանք, հիշեցրինք, որ Շուշիի վրա առաջին կրակոցը եւ շատ ճշգրիտ եւ Սուրբ Ղազանչի ցոց Սպիտակափառ եկեղեցու Գագաթին շատ ճշգրիտ կրակոցը եղել էր հենց այս օրը 1 տարի առաջ։ Եվ եթե հիշում ենք, երկու կրակոցով եկեղեցու գմբեթը լրիվ ավերվեց եւ եկեղեցին ներսից ու վիրավորվեցին լրագրողներ միջազգային լրատվամիջոցներից, չմոռանանք այս օրը մենք կենտրոնացանք տեսանների վրա, միջդեռ լուր էր աշխարը։ Ինչ կարող եք ասել այս մասով։ Գիտեք, երբ որ պատերազմից նոյեմբերինից հետո այս 1 տարվա ընթացքում տարբերաբար նոր տեղեկություններ են աշխարհ գալիս, ի հայտ գալիս, եւ փորձում ես համադրել այդ օրերի հետ, այդ պրոյեկտել այն ինֆորմացիան, որ գիտես, եւ այդ օրերին մատուցված ինֆորմացիայի հետ, օրինակ, այսինքն հետահայաց նայում ենք այդ օրերին տարածված տեղեկատվությունը եւ այսօր ի հայտ եկած փաստերը, այո, երբ որ համադրում ենք 3 օկտեմբերի 7-ն էր եւ Վլադիմիր Պուտինը աչքովս ընկավ, եւ Facebook-ում տարածվում էր դա Արծրուն Հովանեսյանի գրառումը, որ այսօր դրվում է, մեր բանակի պատմական հաղթանակի օրը, մի այսպիսի ձևակերպում էր։ Ես ուզում եմ հիշեցնել, որ արդեն իսկ հրապարակումներ կան, բացահայտումներ կան եւ դա արել է իդեպ Նիկոլ Փաշինյանի կիրթ եւ կառուցողական այո գործընկերը Իլհամ Ալիևը, որ հոկտեմբերի 7-ին առաջին անգամ առաջարկվել է Նիկոլ Փաշինյանին կանգնեցնելու պատերազմը։
Այսինքն մի կողմից մենք տեսնում ենք այդ ձեր ասած ճորոմ գրառումները հաղթելու ենք ստիլիստիկայի մեջ Արծրուն Հովանեսյանի եւ այն ինֆորմացիայի, որ մեզ մատուցումներ են օրերին, դուք էլ օրին հիշում եք նաեւ Նիկոլ Փաշինյանը online ասուլ ուղիղ եթերով ասուլիս էր տալիս, հարցազրույց էր տալիս ռուսական հերոստանկերություններից մեկին, եթե չեմ սխալվում, ռուսական հերոստանկերություններից մեկին եւ նկարագրում էր, ասում էր, որ հենց հիմա դրվում է հաղթանակի պահը, կարևոր օպերացիա է արվում եւ անգամ կոորդինատներն էր տալիս, այսինքն տղաները այնտեղ օպերացիա են անում, ինքը մեկնաբանում էր, ուղիղ եթերով մեկնաբանում էր այդ օպերացիան, զուգահեռ մեկնաբանում էր, որ հանկարծ չհաջողեն, եթե նույնիսկ արվում է, այո, այսինքն մի կողմից առաջարկություն է եղել կանգնեցնելու պատերազմը եւ սա այն դեպքում հիշեցնեմ, որ գլխավոր շտաբի պետը դեռևս պատերազմի 3-րդ օրը զեկույցը ներկայացրել, գրավոր զեկույցը, ուզում եմ գցել, գրավոր զեկույցը ներկայացրել Նիկոլ Փաշինյանին, որ այլևս չենք կարող մեր ռեսուրսները եւ իրավիճակը հոգուտ մեջ չէ եւ 1-2 օր ունենք ընդամենը պատերազմը շարունակելու համար, մենք տեսնում ենք, որ պաստորենպես հաղթելու ենք ոչի մեջ գրառումներով էին մեզ կերակրում եւ իրավիճակը փորձում էին այնքան հասունացնել, մինչեւ որ հնարավոր կլինի ավելի հնարավոր կլինի ավելի հավատ ներշնչող տեսարանով հանձնել Շուշին։ Հիմա Շուշիի մասով, այո, այսքան դուք ել եք այն թեզի կողմնակիցը, որ իրականում այո, Շուշին պատերազմը ձգվեց այնքան, մինչև որ այո, պատերազմը գործարքը հենց Շուշի, այո, պատերազմը ձգվեց այնքան, մինչև որ Շուշին հանձնվեր եւ դա հավատ ներշնչող տեսարան լիներ ըստ էության։ Ես ուզում եմ ընդգծել, ձեզ հիշեցնել, որ օրերս նախագահ Ռոբերտ Քոչարյանը հարցազրույցով հանդես եկավ եւ մի շատ կարեւոր ասուլիսով ներողություն հանդես եկավ եւ մի շատ կարեւոր դիտարկում արեց գերճշտության մասով իր անցկացրած զուգահեռը, այո, նախագահական նստավայրի 300 մետր շարավղով որևէ արկ չի ընկել, որևէ, և ովքեր էին այդ ժամանակ նախագահականի բունկերում, ովքեր էին, այո, Տիկին Աննա Հակոբյանն էր, Քյարամյանն էր, Արադ Միրզոյանն էր այդ օրերին, Տիգրան Ավինյանն, այո, Տիգրան Ավինյանն էր, Նիկոլ Փաշինյանի որդիներ, եթե չեմ սխալվում, նաև այդ օրերին հայտնի նաև լուսանկարը հրապարակվեց, թե ինչպես բոլորը հեռախոսներով զբաղված էին, միջդեռում ենք էստեղ, չգիտեմ, այո, այո, եւ թեպետ նախագահը ընդգծում է, որ չեմ կարծում, թե նախագահական նստավայրին չէ խփելով խնայում էին Արայիկ Հարությունյանին, բայց ես վստահ եմ, որ նաև խնայում էին Արայիկ Հարությունյանին եւ այսօր էլ խնայում են Արայիկ Հարությունյանին, որովհետեւ հավատալմորեն ծառայում են Նիկոլ Փաշինյանին, ծառայում է այն ծրագրերին, որոնք կյանքի է կոչում Նիկոլ Փաշինյանը, հենց Արայիկ Հարությունյանն է, ով հրաժարվել է փորձառու զինվորականների խորհուրդներից, օգնություններից, ով մեկուսացրել է նախկին նախագաններին, ով նախագահ Քոչարյանը առաջին օրերին հենց կապի է դուրս եկել եւ փոխանցել է իր պատրաստակամությունը, իր կապերը գործի դնելու, միայն թե իրեն լիազորեն, հասկանալի է, չէ՞, որ սիրողական մակարդակում դա հնարավոր չէ, պետք է իրեն լիազորեն, որ ինքը կարողանար պետության անունից հանդես գալու եւ իր կապերը գործի դնել, բայց Արայիկ Հարությունյանը շատ ուղիղ տեքստով ասել է, որ իր համար շատ ավելի թանկ է Նիկոլ Փաշինյանի հետ հարաբերությունների պահպանումը եւ ինքը չի կարող օգտվել, այսինքն ուղիղ տեքստով այդպես է ասել, այո, ուղիղ տեքստով, ոչ թե պատերազմում բեկում մտնելու, միջնորդին, այո, ուղիղ տեքստով ասել է, որ ինքը չի կարող այս պահին վտանգել այդ հարաբերությունները, անկայունություն չի կարող ստեղծել իրենց հարաբերություններում, եւ նաեւ միջնորդներից մեկին ասել է, որ մտավախություն ունի, մտավախություն ունեն, որ հնարավոր է, որ այդ դեպքում, եթե գործին խառնվի Քոչարյանը եւ գործի դնի նաեւ իր կապերը, իսկ ինքը շատ հստակ առաջարկություններ է ունեցել, դա նաեւ շեշտեց ասուլիսի ժամանակ, այդ դեպքում մենք կարող է հաղթենք եւ հաղթանակը վերագրվի Քոչարյանին, իսկ այդ դեպքում ինքը ու Նիկոլ Փաշինյանը կկորցնեն իշխանությունը,
Այսինքն այս մարդիկ իրենց իշխանությունը պահելու համար, այստեղ եմ ուզում ցիտել Քոչարյանին, պատրաստ են անգամ Պակիստանի հետ համագործակցել, միայն թե պահեն իրենց իշխանությունը։ Իսկ մենք դա տեսնում ենք այս օրերին։ Ամեն ինչ են պատրաստ, միայն թե պահպանեն իրենց իշխանությունը։ Փաշինյանն ասում է, չի դադարեցի պահպանվաճաններ են։ Այո, շատ կարճ ժամանակ անց հոդվածով հանդես եկավ նոյեմբերի 9-ից հետո եւ ուղիղ տեքստով ասում է, ես պատերազմը եթե կանգնեցնեի, ինձ կմեղադրեին դավաճան լինելու մեջ։ Եվ գիտեք, մի այսպիսի դիլեմա է առաջ քաշում, ասում է, դուք հիմա ինձ մեղադրում եք պատերազմը շուտ չկանգնեցնելու մեջ, թե կանգնեցնելով առանց գրակոցի տարածքներ հանձնելու մեջ։ Ես ազգային ժողովում եմ ասացի, կա երրորդ տարբերակը, եւ ես եւս հակված եմ այդ երրորդ տարբերակին։ Ես եւ մեր շատ համակարգացիներ իրեն մեղադրում են պլանավորված պատերազմ բերելու մեջ, ոչ թե պատերազմը շուտ կամ ուշ կանգնեցնելու կամ կանգնեցնելով տարածքներ հանձնելու, առանց գրակոցի տարածքներ հանձնելու եւ Հայաստանի Հանրապետության սահմանները այդքան խոցելի դարձնելու համար, այլ պլանավորված պատերազմ բերելու մեջ։ Իսկ փաստերը բազմաթիվ են։ Ես չգիտեմ քննիչ հանձնաժողովում, քննիչ հանձնաժողովին որքան ժամանակ է պետք այդ բոլոր փաստերը ուսումնասիրելու համար։ Սկսած իր դուք այն հայտարարությունները, որ այս իշխանության օրոք կհաջողի քննիչ հանձնաժողով եւ բերման ենթարկել բոլոր այս մարդկանց, իրենք մեղավոր են, իրենք չեն կարող օբյեկտիվ լինել քննիչ հանձնաժողովում։ Հետևաբար Անդրանիկ Քոչարյանը եղել է պաշտպանության հանձնաժողովի նախագահ պատերազմի ժամանակ։ Եվ այսօր խոսում է ապօրինի զենքերի գնումներից իրենց օրոք։ Նա ինչպես կարող է, դրան էլ կանդրադառնամ ձեր թույլտվությամբ, Անդրանիկ Քոչարյանը ինչպես կարող է օբյեկտիվ լինել այդ քննիչ հանձնաժողովի աշխատանքների ժամանակ։ Քննիչ հանձնաժողովը ստեղծում է այդ հարցը նաև, այո, բարձրացած պարոն Ղազինյանը, որի պատասխանը չհնչեց։ Այո, դա պետք է վստահվի ընդդիմության այդ հանձնաժողովի աշխատանքների պատասխանատվությունը։ Լավ, իրենք չեն կարող իրենց հանցանքները քննել, իսկ Անդրանիկ Քոչարյանը, Անդրանիկ Քոչարյանը հանրային հեռուստաընկերությունով անոնսում էր, որ զենք են ձեռք բերել, փողեր են կերել եւ սլակները տանում էր անամոթաբար նախկին իշխանության ուղղությամբ էր տան, այո, նախկին իշխանության ուղղությամբ էր տան։ Հաջորդ օրը պաշտպանության հանձնաժողովում մեր գործընկեր Տիգրան Աբրամյանը իրեն ասում է. Բան Քոչյան, իսկ դուք տեղյակ եք, որ այդ գնումը տեղի ունեցել 2018 թվականի դեկտեմբերին, ձեր իշխանության օրոք։ Խոսքը Դավիթ Արտայանի ձերբակալության հիմք հանդիսացող ոճի մասին է։ Կդիմեք, կդիմեք ԱԱՑ-ին եւ հաղորդում կտակ, այսինքն մարդը պատասխանատվության զգացողություն չունի, ունեն, մանիպուլյացիա են անում։ Ոչ թե ամփոփորեն է անում ինել Անդրանիկ Քոչյանը, մեր անկախության սիմվոլներից է, չէ՞, պարզվում է ազգային ժողովում իր նկարն է, չէ՞։ Այո, լուսանկարը հայտնվել էր Վազգեն Առաջինի, Վազգեն Սարգսյանի եւ Արամ Մանուկյանի կողքին։ Այո, անամոթաբար, անամոթաբար մանիպուլյացիա են անում, ստում են, սլակները ուղում են էլի նախկին իշխանությունների ուղղությամբ։ Հաջորդ օրը պարզվում է, որ նախկին իշխանությունները չեն, լավ է ձեր իշխանությունը։ Ու այս պահի դրությամբ արկա քրեական գործից, իհարկե այս պահիցան որևէ դատա վճիռ չունենք, բայց արկա քրեական գործից, նյութերից ամենամեծ կոռուպցիոն սկանդալը բանակում արկա սա է։ Բայց տեսեք, Անդրանիկ Քոչարյանը հակադարձում է ձեզ այս տրամաբանության մեջ։ Դե որ մեր օրոք էլ գնվել եւ հիմա քրեական գործ է հարուցվել, ու Դավիթ Տոնոյանը ձերբակալված է պատրոնդավող աննով հայտնի անձի հետ։ Հետևաբար սա նշանակում է, որ իշխանությունը ոչ մի բանի առաջ կանգ չի առնում, այո, պետք է մինչև վերջ քրեական գործերը բացվեն եւ հասկանան, ովքեր են մեղավոր պատժվեն։ Իդեպ հնարավոր է, որ Դավիթ Տոնոյանին, այսպես ասած, բերման ենթարկեցին ԱԱՑ-ը պատվալու նրա հետ փակ տարածքում գործարքի գնալու, որպեսզի փաստորեն 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող հանձնաժողովից շատ աղմկոտ փաստեր դուրս չգան, չմոռանանք, Դավիթ Տոնոյանը իր հարցազրույցում հետագայում ասել էր, որ
կողմերի, պատասխանատու կողմերի միջև խզված կապ է եղել, այսինքն Արցախի նախագահ, բանակ, գլխավոր շտաբ, վարչապետ եւ պաշտպանության նախարարություն. Սա շատ կարևոր հայտարարություն է։ Այո, սինխրոն աշխատանք չի եղել։ Չմոռանանք, նա պատերազմի կեսից ուղակի այլևս գոյություն չուներ։ Դե եթե մեր երկրի ղեկավարը այդ պահին Գերագույն գլխավոր ժամանատարը Նիկոլ Փաշինյանն էր, ով պարբերաբար նաև 44-օրյա պատերազմի ընթացքում մեղմ ասած ոչ սթափ վիճակում ուղիղ եթերներ էր մտնում, մարդկանց կոչեր անում, սաղավարտներ վերցնել եւ գնալ Սինկոմիս, այո, վերցնել, այ մարդը որ ծառայած լիներ կիմանար էլի, որ բանակից ոչ մեկ հետը սաղավարտ տուն չի տանում էլի, որ ծառայած լիներ կիմանար այդքան բանը գոնե։ Իհարկե ամեն ինչ հնարավոր է, այս իշխանության դեպքում ամեն ինչ է հնարավոր։ Ես ուզում եմ մի հարց տալ ձեզ, տարօրինակ չի թվում, օրինակ, որ 2018 թվականի դեկտեմբերի գործարկը հանկարծ բացահայտվեց 2020 թվականի դեկտեմբերին մոտ փաստորեն, օրինակ, իհարկե տարօրինակ է, ցանկացած բան կարող ենք, ես ձեզ ավելին ասեմ, ցանկացած բան մենք կարող ենք մտածել, որ այո, գուցե ավելի հարմար պայմաններ են ԱԱԾ-ում իրար հետ շփվելու, խոսելու եւ ընդհանուր պայմանավորվածության գալու եւ նաեւ համաձայնեցնելու հայտարարությունները, իհարկե ամեն ինչ հնարավոր է։ Եվ դուք նկատել եք, որևէ քայլ այս իշխանության հավատ չի ներշնչում, վերադառնալով ձեր անգամ զրույցի սկզբին, ձեր առաջ քաշած հարցին։ Այո, ամբողջ աշխարհում միտումը դեպի նա է գնում աստիճանաբար, բայց շատ ավելի քաղաքակիրթ մեթոդներով, որ մարդիկ պատվաստվեն, չէ՞, բայց դուք տեսնում եք, մեր երկրում հակառակ ռեակցիա է տալիս։ Այս իշխանության պահվածքը, այս իշխանության յուրաքանչյուր քայլը, յուրաքանչյուր գործողությունը մարդու մոտ դիմադրություն է առաջացնում։ Եվ որևէ հավատ հասունացնում են, ոչ թե ներշնչում, ոչ թե բացատրում են։ Այսինքն այս իշխանության տոտալ հրամաններով, այս իշխանության որևէ քայլի, որևէ գործողության նկատմամբ հավատ չկա, հասկանում եք։ Մարդը, ով 15 անգամ իրեն հակասել է հայտարարելով պատերազմը, սպասելի էր, կորոնավիրուսը ումշուն է, պինցետով կմցնակողում է, բոլոր ոլորտներում, հասկանում եք, բոլոր ոլորտներում, եւ դուք նկատել եք, մենք հիմա մի իրավիճակ ենք հասել, մենք սկզբում մի իրավիճակ ունենք, երբ որ պատգամավոր Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները համադրում ենք վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունների հետ, չէ՞, ամենատարբեր, սկսած ապրիլյան 40-օրյա պատերազմը, որ վերջացած Սամվել Արասանյան նկատմամբ իր վերաբերում, այո 300.1 հոդվածի մասով հայտարարություններով, այդ նկատում այդ տարբերությունը տարբեր ոլորտներում, մարտի 1-ին ծափ տվեցին, իվերջը թեման փակվեց, մարտի 1-ին ծափ տալով, այո, որևէ հարց, որևէ ոլորտ չկա, որ պատգամավոր Նիկոլ Փաշինյանը մի բան չի ասել, վարչապետ Նիկոլ Փաշինյանը մի բան չի ասել։ Եվ հիմա շարունակելով խոսքս, մենք մի իրավիճակում ենք հայտնվել, երբ որ մենք արդեն վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները հակադրում ենք 1 տարի հետո վարչապետ շատ ավելի կարճ ժամկետում ունենք։ Այո, հասկանում եք, այս մարդը որևէ հարցի վերաբերյալ, որևէ ոլորտում որոշում կայացնելու համատեքստում հստակ կարծիք չունի եւ անընդհատ հանդիպում է դիմադրության, հասարակական ընդվզման, դիմադրության է հանդիպում։ Տեսեք, եւ իհարկե սա էլ հավատ չի ներշնչում, իհարկե մարդիկ մտածում են, որ մի բան կա սրա տակ, այո, շոու է, եւ ամեն ինչի բարձրաձայնված հարցի հետ կապված որը ենթատեքստ են մարդիկ տեսնում, եւ իր դեպքում դա նորմալ է, ինքը Նիկոլ Փաշինյանը կամ մանիպուլյատոր է, որ ազգային ժողովում 3 հայտարարում է հարց ու պատասխանի ժամանակ, չորեքշաբթի օրը հայտարարում է, որ 98 թվականին է Արցախը դուրս մղվել բանակցություններից, բայց մենք բազմաթիվ հայտարարություններ ունենք Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավոր խորհրդական, Լիպարիցյանի, Հովանես Իգիցյանի, Արմեն Սարգսյանի, Այսինքն իր սրտի բազմաթիվ հայտարարություններ ունենք, եւ նաեւ թերթերից պատարիկներ կան բազմաթիվ, ի վերջո թերթերը արխիվներում են, որ իրենք ասում են, որ 97 թվական դեռևս դրությամբ Արցախը արդեն բանակցությունների սեղանից դուրս է եկել։ Երբ որ Լիպարտյան ասում էր, որ պետք է խոսեն Արցախի նախագահի հետ, իսկ այդ ժամանակ նախագահ
Ռոբերտ Քոչարյանն էր, հասկանում ես, իսկ ինքը ասում է Արցախը բանակցություններից դուրս է թողել 98 թվականին, նորմալ է որ տենց հայտարարությունը տարածում, ասեմ ինչ է նորմալ, որովհետև դուք հիշում եք սկզբում, երբ որ Ալևի հետ ջեր ինչ-որ հարաբերությունների մեջ էր ներքաշվել, մի առիթով հարցրեցին, ասեցին ինչ էիք խոսում, եթե չեմ սխալվում Դուշանբեից կամ Վիեննայից հետո էր, ասաց Ալևը ինձ պատմում էր բանակցային պրոցեսը, այսինքն մենք այստեղ ունենք 3 նախագահներ, ընդգծում են 3 նախարարներ, արտգործ նախարարներ, ինստիտուցիոնալ հիշողություն կրող մարդիկ, Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Նալբանդյան, չգիտեմ, Օսկանյան, բայց նա հանդիպել է Տեր-Պետրոսյանին մի քանի րոպեով եւ ասաց առանձնապես մի լուրջ բան չեր ասել, ես այդ ամբողջը գիտեի, այն դեպքում երբ ինքը ընդամենը երիտասարդ տղա էր այդ տարիների, երբ նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, դե ինքը կարիք չուներ, նորից եմ ասում, 3 նախագահներից որևէ մեկի հետ հանդիպելու, արտգործնախարարներից որևէ մեկի հետ հանդիպելու, որովհետև գնացել էր հանձնարարությունը, որովհետև Ալևի հետ էր բանակցային պրոցեսի նյուանսներին տեղեկանում, եւ նաեւ դրա համար էր, որ Դուշանբեի հայտնել վերելակային բանակցություններից հետո հայտարարեց, երբ որ լրագրողը հարցնում, ասում է, ապրիլյան պատերազմից հետո ձեռք բերվեցին Սանկտպետերբուրգի եւ Վիեննայի պայմանավորվածությունը, հայտարարում, ասում է, դե Ադրբեջանը, ասում է, չկա նման բան, Սևը սպիտակի վրա գրված են, պայմանավորվածությունները ձեռք բերված են, ինքը բանավոր հերքում է դրան եւ չեզոքացնում, այո, հետաքննական մեխանիզմ դիվանագիտական դաշտում լուրջ ձեռք բերում էր դա ապրիլյան պատերազմից հետո, երբ որ հետաքննական մեխանիզմներ պետք է ներդրվեին սահմանին, այո, եւ արձանագրել, թե ով է խախտել հրադադարը, իսկ ինքը Ալևի հետ շփվելուց հետո դուրս է գալիս հայտարարում, ասում է, դե Ալևը ասում է, չկա նման բան։ Տեսեք, հեքին ազը շատ հանգամանորեն էր գրել, թե ինչ է բանակցվել Արսեն Խառատյանի միջոցով, ընդ որում Արսեն Խառատյանը ներկայացել է որպես Հայաստանի վարչապետի ներկայացուցիչ, բանագնաց, շատ կոնկրետ դրվագներով քայլերի հաջորդականությամբ դեռևս 2 տարի առաջ քննարկվել է խաղաղության պայմանագիրը եվրոպական քաղաքներից մեկում։ Շատ ուշագրավ են այս մանրամասները եւ ինչպես դուք եք ասում, հիմա հետահայաց, երբ որ նայում ես արդեն փաստերի համադրության, փաստորեն Ադրբեջանը մեր առաջին օղակներ ինֆորմացիան ճշգրիտ ստանալու, դուք հիշում եք մի ժամանակ կար, երբ որ Ադրբեջանի նախագահի խոսնակը բողոքում էր, որ մեր նախագահի խոսնակից կամ հայկական մամուլից են տեղեկանում Ալևի եւ այն ժամանակվա նախագահի, այո, հանդիպումներից, իսկ հիմա, այո, մենք ցավոք սրտի Ալևից ենք իմանում, Ռուսաստանի նախագահից ենք իմանում հոկտեմբերի 19-ի պատերազմը կանգնացնելու հավանականության մասին, հետո Ալիևից, այո, եւ ինքը մինչեւ այս բան բոլորից իմանում ենք, բացի, այո, Նիկոլ Փաշինյանից, եւ խաղաղության օրակարգի հետ կապված եւս մի դետալ եմ ուզում ընդգծել, դուք հիշում եք, որ BBC-ի հաղորդավարը Նիկոլ Փաշինյանին ասաց, չէ՞ որ դուք եկաք խաղաղության խոստումներով, ուր է պատերազմից ընդամենը 1 ամիս առաջ էր, ինչու կյանքի չեք կոչում ձեր այդ խոստումը, եւ այդ ժամանակ քննարկում առաջացավ, ի՞նչ խոստման մասին է խոսքը, ու՞մ է խոստում տվել Նիկոլ Փաշինյանը, եւ հիմա անգամ այս իրավիճակում շարունակում է նույն այդ իր ծրագիրը, նույն այդ նույն գործողությունները, էլի խաղաղության դարաշրջան բացելու հետ կապված, շատ ողբերգական զավեշտալի է իսկապես այս իրավիճակը, պարտված կողմը դարաշրջանը բացում խաղաղության, ասենք հարցակվող կողմը պիտի խաղաղություն խոստանա, գիտեք, չէ, այլ բան ասեմ, էլի պետք է Քոչարյանին ցիտեմ, ասում է, դու հիմա բանակցությունների սեղանի շուրջ ես նստած, դու հիմա բանակցությունների վրա ես նստած, սեղանի վրա ես նստած, եւ դու խոսում ես խաղաղության դարաշրջան բացելու մասին, դուք երկրի սահմանները չես կարողանում պաշտպանել, սուվերեն տարածքը չես կարողանում պաշտպանել, ադրբեջանցիները մայիսից մտած են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք, այդ բառը այնքան շատ էին իրենք սիրում կրկնել, չէ, ինքնիշխան, սուվերեն տարածք, այո, ամենից շատը սորոսականներն էին, այնքան շատ էին իրենք սիրում, դու ադրբեջանցիներին չես կարողանում հանել քո տարածքից, դու ի՞նչ դարաշրջան բացող ես խաղաղության, կամ
Այդ ի վերջո այդ ո՞նց էս բա ուզում եմ հասկան ինչպես է բացվելու այդ դարաշրջանը, խաղաղության դարաշրջանը, ո՞նց էլի։ Երբ որ դու լավ մեր երկրի ներկայացուցիչն է ի վերջո, չեմ ուզում վատ բան ասել, բայց ախր այդ տեսարանները արդեն ողբերգական են, երբ որ ինքը Ալիևի կողքին նստում է Պուտինի առաջ, բայց նա առաջիկայն պատրաստվում է գնալ հանդիպման եւ վերջին քաղաքարտը տալ։ Հա, այդ մարդը ոնց կարա քաղաքացիական դարաշրջանված եւ ինքը մարդկանց մոտ մեր համակարգացնի շրջան փորձում է տպավորություն ստեղծել, որ այ ես ուզում եմ խաղաղություն բերել, այս քխնդիմությունը չի ուզում, իրանք պատերազմ են ուզում եւ իր ամբողջ քարոզաշավը ինք դրա շուրջ տարա, որ ես խաղաղություն բերող եմ։ Քոչարյանը շուշի է հադրութ է ուզում վերադարձնել եւ ինքը չի ուզում հայտարարել, որ օկուպացված է Հադրութը եւ Շուշին։ Խուսափում է իշխանությունը եւ արտգործնախարար։ Չի այդ, դա խաղաղության մարդը ասում է, դա նոր վտանգներ կծնի այդ հայտարարությունը։ Մարդը խաղաղության դարաշրջան է բացում, ուղղակի ամփոփելով, եթե ամփոփում ենք։ Ես վախենամ այդ խաղաղության դարաշրջանը դառնա հավերժ պատերազմի դարաշրջան Հայաստանի Հանրապետության տարածքում, երբ որ գեոքաղաքական շահեր բախվեն այս տարածքի վրա, արդեն բախվում են, մենք դառնանք Սիրիա, արդեն բախվում են եւ ռակետներ են տեղադրում Ադրբեջանում Իրանի ուղությամբ։ Եվ վերջին հարցը, ամսի 12-ին սպասվում է Վլադիմիր Պուտին Նիկոլ Փաշնյան հանդիպումը, որին պիտի հետևի Փաստոն Իլհամ Ալիևի հետ հանդիպումը, չմոռանանք օրակարգի մասին իշխանական պատգամավորները կատեգորիկ մերժում են մեզ որոշակի բան ասել, ասում են ինքը կպատմի, կիմանանք։ Եվ մասնավոր զրույցները մանկեղծանում են, որ իրենք երբեք էլ չգիտեն, իրենք տեղեկանում են այնքանով, որքանով տեղեկանում ենք մենք լայվային կամ պաշտոնական հաղորդումներին։ Իրենք տեղեկանում են իրենց հեռախոսներից, եկած SMS-ներից, կարգավորում հրահանգավորումների տեսքով։ Այո, ինչի շուրջ է գնալու բանակցելու Փաշնյանը եւ արդյոք մենք նոր կորուստի լուր կլսենք կամ չգիտեմ։ Ինչ սպասել Փաշնյանի այս երկու հանդիպումներից։ Ես դες երկու հանդիպումներից պետք է սպասենք երևի քանի անգամ արտասանելու Վլադիմիր Վլադիմիրիչ ձևակերպումը, պետք է քանի անգամ շնորհակալություն բառը օգտագործելու կամ քծնելու, չգիտեմ, դա առարկայական գուցե սպասենք, բայց գիտեք, նաև իմ շփումները մեր համակարգացիների հետ մի այսպիսի ենթադրություն են թույլ տալիս ինձանել, հիմա այնպիսի տպավորություն է, որ ավելի շատ մեր հայացքը դեպի Պուտինն է, տեսնենք Պուտինը մեր համար ինչ կանի, որովհետև արդեն նաև Նիկոլ Փաշինյանի ընտրած մեր համակարգացիները հաշտվել են, որ ինքը անկարող է, մեր հայացքը այսինքն դեպի Պուտինն է, դե իրադրության տեղ չեն համարում այլանս Փաշինյանին, անկարողունակ են համարում, շատ հետաքրքիր չէ, մարդուն ընտրել են, բայց չեն համարում, դե դա պատասխանատու մտածում են էլ էս իրավիճակում, դե ու խեղճ մեր Նիկոլ Փաշինյանը ինչ պետք է անի, ու հիմա բոլորի հայացքը Պուտինն է ու բոլորի պահանջները դեպի Պուտինն է, հասկանում եք, այսինքն այս դեպքում ես չգիտեմ հարցի ձևակերպումը ո՞նց պետք է դնենք, որ ճիշտ լինի, էլի ինձ սպասենք, մեկ նեղանում ենք Պուտինից, որ սա չի անում, մեկ ուրախանում ենք, որ այս մի բանը արել է, մոռանալով, որ մեր պետության պետական շահը պետք է առաջինը պահի, պետք է պետության ներկայացում որն իրեն համարում է մանդատ են տվել ու այն էլ պողպատ է մանդատ, ինչ կուզի այն էլ կանի։ Շնորհակալ եմ, այս պայդությամբ չունենք օրակարգը փաստորեն, այո, չի հրապարակվում, սպասենք Կրեմլի հաղորդագրությանը, նաև Կրեմլի հաղորդագրությունից ենք հետաքրքիր դետալներ, որոնք երբեմն խիստ տարբերվում են Հայաստանի մամլո հաղորդագրությունից, այո, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, եւ մեր հաջորդ հանդիպումը հույս ունենան կլինի լավ լուրերով եւ սահմանադրական դատարանի այդ որոշումը կասեցման մասին լուրով, շնորհակալ եմ ես հետեւելու համար, կհանդիպենք։